Ուկրաինան էլ Ադրբեջանի սատարող հայտարարություններ տարածել, սակայն որոշ խորհրդարանականներ դեմ են պաշտոնական Կիևի դիրքորոշմանը եւ այն վերանայելու կոչ են անում։ Տեղեկություններ են հայտնվել, որ ադրբեջանական բանակը պատրաստ է հարվածել Հայաստանի ատոմակայանին, ինչը կարող է հանգեցնել սարսափելի աղետի։ Հուսով են պաշտոնական Բաքուն կհետևի առողջ բանակցությանը եւ թույլ չի տա ռազմական գործողությունների ակտիվացում։ Ուզում եմ հիշեցնել արտգործնախարար Կուլեբային, որ նրա գերատեսչության հիմնական գործառույթը միջազգային ասպարեզում երկրի կարգավիճակի բարձրացումն է եւ ոչ թե հակառակը։